Բարեկամներ, Վերստին Փակագծի տաղավարում ենք եւ ինչպես քիչ առաջ հայտարարեցի, այս պահին հյուրընկալել եմ Արտիկի համայնքապետի Թեկնածուներին։ Բարեկամներ, ասեմ, որ այս հանդիպումը նախաձեռնել է Հենք հասարակական կազմակերպությունը։ Հենքը անկողմնակալ, ոչ մի քաղաքական ուժի, ոչ մի Թեկնածուի չսատարող կազմակերպություն է, եւ հենց այստեղ է, որ Հենքի եւ Շիրակի հանրային հերոստատեսության տեսակետներն ու կարծիքները համընկնում են։ Այսինքն, մենք ճատակովն ենք անկողմնակալ այսպես բանավեճի, ինչի համար էլ այսօր տաղավար ենք հրավիրել մեր հյուրերին։ Համեցեք, ներկայացնեմ իմ հյուրերին. Մկրտիչ Մկրչյան, Աննման Խաչատրյան եւ Հմայակ Աբրահամյան։ Բարի երեկո, հարգարժան հյուրեր, եւ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Հարգարժան հեռուստատիտողներ, ասեմ, որ մենք հրավիրել էինք նաեւ 4-րդ Թեկնածուին, Խաչատուր Վարակյանին, որը ինչ-ինչ պատճառներով այս պահին բացակայում է։ Ասեմ, որ Արտիկը աչքի է ընկնում այսպես մի առանձնահատկությամբ այս ընտրություններում. Նախ առաջադրվել է կին Թեկնածու, Աննման Խաչատրյանը, ինչի համար շնորհավորում ենք նրան, եւ բացի դրանից այստեղ ընդդիմության ներկայացուցիչներն ավելի այսպես շատ են։ Պարոն Մկրչյանը ներկայացնում է ՀՀՇ-ն, իսկ Աննման Խաչատրյանը ԱԻՄ-ի ներկայացուցիչ է։ Բոլորիդ հավասարապես մաղթում եմ հաջողություն, եւ Տեր Աստված թող ընտրվի արժանավորը, եւ այսպես սկսենք մեր զրույցը։ Հարցս ուղղում եմ յուրաքանչյուրիդ. Ինչու որոշեցիք առաջադրվել, իսկ դուք, պարոն Աբրահամյան, ինչու որոշեցիք Վերստին առաջադրվել։ Գուցե ցեզանից սկսենք, որպես փորձ ունեցեք։ Համեցեք։ Ասեմ, որ ես լավ ճանոթ եմ համայնքի տնտեսությանը, ֆինանսական հնարավորություններին, ու տեղյակ եմ այն ծրագրին, որը իրագործվելու է, որը ընթացքում է, ու ես որոշեցի, որպեսզի այդ կիսատ ծրագրերը իրագործեմ, ու հիմնախնդիրները լավ գիտենալով որոշեցի առաջադրվեմ ևս մեկ անգամ, ու իրագործեմ այդ նախատեսված բոլոր ծրագրերը։ Այսինքն, սկսել եք գործ եւ այո, պիտի հասցնել գործը ավարտին։ Շնորհակալություն, պարոն Աբրահամյան։ Համեցեք, պարոն Մկրչյան։ Ես առաջադրվել եմ նրա համար, որ ինձ զգում եմ պատրաստ, եւ նրա պայքար մղելու մինչեւ վերջ, եւ ասենք համայնքի քաղաքապետ ընդրվելու դեպքում համայնքի քաղաքապետ աշխատելու։ Իսկ այդ պատրաստականությունը գալիս է տարիների ընթացքի փորձից։ Տարիների մինչեւ այդ ինչով եք զբաղվել։ Նո, մինչեւ այդ, այսինքն մինչեւ եր, մինչեւ առաջադրվելը, մինչեւ առաջադրվելը համարյատ է ոչ մի բանով չեմ զբաղվել վերջի 1-2 տարիների ընթացքում։ Իսկ դրանից առաջ տարբեր բնագավառներում աշխատել, գործնություն ենք ծավալել, եւ այսօր գիտենալով քաղաքի, ինչպես ասաց պարոն Աբրամյանը, տնտեսյան վիճակը, քաղաքական վիճակը, հոգեբանական վիճակը, ես ինձ պատրաստ եմ զգում իմ պատկերացմամբ, եւ այսօր համարյա քարոզարշավը վերջանում է, քարոզարշավի ընթացքում հանդիպելով բազմաթիվ կոլեկտիվների հետ, դպրոցների, թաղերի, բնակիչների հետ, ես համարում եմ, որ եզուր չէ, որ ասենք նրա պայքար գնացել է եւ շարունակում է, այսօր էլ ավելի հաստատակամ ասելով, ես պատրաստ եմ։ Լավ, շնորհակալություն, պարոն Մկրչյան։ Բարեկրթությունը այսպես պարտադրում էր, որ առաջինը խոսքը տայինք ձեզ, որպես այսպես իգական սեռի ներկայացուցիչ, սակայն քաղաքականությունը չի ընդունում, թե՞ համաձայն եք։ Իհարկե։ Համեցեք, ինչու առաջադրվեցիք։ Ուրեմն, ինչպես գիտեն արտիկցիները, 2005 թվականից ես ընտրվել եմ ավականի։ Համայնքում աշխատել եմ շուրջ 3 տարի։ Ծանոթ եմ եւ համայնքի բյուջեին, եւ նիստու կացին։ Դրանից ազատ ինձ մոտ առաջացել են որոնումներ եւ նախաձեռնություններ, որոնք ուզում եմ կյանքի կոչել։ Ավարտել եմ 2004 թվականին կանաց լիդերության դպրոցը, այստեղ կարելի է նշել, ունեմ տիտղոս լիդերի, նման եմ Լուսե Կանտեղի, ուզում եմ լուսավորել իմ քաղաքը։ Այսինքն, դուք նաև այսպես հանգավոր խոսելու ունակություններ ունեք։ Լավ, դուք ավականու անդամ եք եղել, ահա, եւ աշխատել եք պարոն Աբրահամյանի հետ։ Ձեր այսպես համատեղ աշխատանքը ստացվել է։
Ստացվել է, բանավիճել ենք, անընդհատ բանավիճել ենք քաղաքակիրճ ձևով։ Ինչ անհանդուրժողական եմ եղել, միշտ բարձրաձայնել եմ ու դա աշխատանքներին միայն օգուտ է տվել։ Ամենևին էլ չի վնասել։ Այսինքն պարոն Աբրահամյանը անհանդուրժողականության նկատմամբ հանդուրժող է եղել։ Հանդուրժողականություն ցուցաբերել է, որը պահանջում է ամեն մի համայնքի ղեկավարից։ Պետք է հանդուրժողող լինի, համայնքի ղեկավարը պարտադիր պայման է, դա էթիկայի կանոններից ելնելով, դա իմ սեփական կարծիքն է։ Լավ, շնորհակալություն, այսպես անցնենք հաջորդ հարցի։ Արտիկցին, ինչու պիտի նախապատվությունը տա ցես, ցեզ ասելով ի նկատի ունեմ ցեզանից յուրաքանչյուրին։ Այ պարոն Աբրահամյան, ինչու վերստին պիտի ընտրի ցես, ունեք պատճառաբանություն։ Արտիկցիները մարդուն ռեալ նայելու շնոր ունեն, կարողությունները անձնավորության գնահատելու ունակություն ունեն, ու միանշանակ ասեմ, որ այսօր որոշողը իրոք ժողովուրդն է, իրոք արտիկցին է, և իրենք գիտեն անձին, անձանց, բոլոր չորս թեկնածուներին է, նրանց լավ ու վատ կողմերը միանշանակ, թերությունները և ունակությունները, և իմ կարծիքով հրյալ կնադական իրենք ես ընդրություններին կարող են։ Ես է հիմնականը, ասեմ, որ… Այսինքն տեսնելով ձեր գործը, արտիկցին կարող է առաջնորդվել տեսածով։ Շնորհակալություն։ Պարոն Մկրտչյան, համեցեք։ Դե ինչ ասեմ, ասեմ, հարցը նորից կգնեք, չէի լսում։ Դուք զբաղված էիք ինչ-որ բանով։ Ինչ եք կարծում, ինչու պիտի Արտիկցին նախապատվությունը ձեզ տա, ինչու պիտի չորս թեկնածուներից հենց ձեզ ընտրի։ Ուրեմն չորս թեկնածուներից որևէ մեկը նախ վերջին ընտրվելու է, որևէ մեկը վերջնական արդյունքում։ Բայց եթե դուք դրել եք չորս թեկնածուները, հաղթելու ակնկալիք ունեք։ Գիտեք, բոլորն էլ ունեն, երբ որ թեկնածուն են դնում, հաղթելու ակնկալիք ունեն, բայց անցնելու է միայն մեկը։ Մնացած երեք հավաքելու են համապատասխան ձայներ, մեկը քիչ, մեկը ավել, մեկը մի քիչ պակաս։ Այս ամենը հասկանալի է, հա։ Ես ինչի համար ասենք ակնկալում եմ, որ կարող է և շատ ձայներ հավաքել կամ ասենք անցողիկ թեկնածու լինել։ Որտեղ կյանք է, տեսնում եմ մարդիկ, մարդկանց հետ խոսում ես, բացադրում ես, ծրագրեր ես ներկայացնում, նախընտրական քարոզարշավ ես տանում, ծրագիր կա, ծրագրի հետևում նորից բացատրական աշխատանք կա, և դա է, որ հիմնական պատճառն է։ Թե չէ մեր թեկնածուները բոլորն էլ, ով որ թեկնածուն է դնում, բոլորը մտածում են, որ ասնին, և բացի դրանից միայն դա չէ նպատակը անցնելը, բացի դրանից այն է նպատակը, որ ասենք եղած թերությունները և օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով որը եղել է, այդ թերությունները նաև վերհանել, և այն անցնող թեկնածուն, որը անցնել է, այդ թերությունները նաև զգա, որ ինքն էլ այդ թերությունները կատարել, մենակ ասենք ասելով չէ, անցնել կամ չանցնել, դալը դեռ քիչ է, այդ անցնել չանցնելը դա դեռ քիչ է, այսինքն մենք պետք է այստեղ չորսով ենք, չորս խոսենք, ասենք ինչ թերություն կա, պարոն Աբրահամյանն է ներկա քաղաքապետն է, ինքն է գիտի թերությունները քաղաքի, ինքն է գիտե իրա բացթողումները, մենք է գիտենք, մեր թերություններն է գիտենք, բացթողումներն է գիտենք, է պետք է վեր հանվի մի ընտանիքի նման, մի մարդու նման, այդ քաղաքը տանիք առաջ, այդ քաղաքը բացթող վիճակում եղել է։ Եթե չառաջադրվեիք, և այսպես արդեն ընտրված քաղաքապետին ասեիք ձեր նկատառումները, չէր ընդունվի։ Գիտեք ինչ կա, ասենք 91 թվականից մինչև 98 թվականը մեր գաղապարագից ընկերը եղել է համայնքի ղեկավար, ժամանակ քաղաքապետ, քաղսովետի նախագահ և համայնքի ղեկավար։ Թերությունները այսպես են, եթե հարցը այսպես է գալիս, անձամբ դու լինես, անձամբ դու ես պատասխանատու, անձամբ քո խոսքն է, ուրիշ բան է, ես ուրիշին ասեմ ինքը կերգնի, ուրիշ բան, անձամբ իր խոսքս ասեմ, որ ժողովրդը իմ բերանից իմանա այդ խոսքը։ Ես է տարբերությունը։ Շնորհակալություն, այսինքն ձեր առաջադրվելու վերջնանպատակը հաղթանակը չէ, այլ նաև օգնել է ողին հաղթանակնել է, եթե հաղթանակը չի լինելու, ապա ասենք մյուս թեկնածուների ու ժողովրդին իմանա, որ կողմնորոշվին, ասենք այս գործը կա, այս գործը կարելի անել, ես ասեմ։ Համեցեք, շնորհակալություն, համեցեք Տիկին Խաչատրյան, թողնել շարունակի, լավ կյանալ։
Ձեզ ավելի շատ ժամանակ տրամադրեցի ես, համեցեք։ Աստված երբ ստեղծեց աշխարը, կենդանիները ստեղծելուց հետ մեկտեղ, տվեց բազում ունակություններ։ Այ օրինակ այրուձին տվեց հզորություն, վագրին տվեց կադաղություն, աղվեսին տվեց խորամանկություն, գայլին տվեց վայրագություն, ծաղիկին տվեց գեղեցկություն, մեղվին տվեց քաղցրություն, օվկիանոսին տվեց խորություն, սարերին տվեց բարձրություն, արևին պատրաստվում ամբողջ բնությունը, արևին տվեց հա ջերմություն, կնոջը, ու այս ամենիջը ստեղծվել է բոլոր հատկանիշներով կնոջ մեջ եւ ավելացրած դրան երեխա ծնելու ունակությունը։ Եվ ինչու ես չպետք է հույս չունենամ, որ ընդրվեմ համանքի ղեկավար այս բոլոր ունակություններով հանդերձ։ Գիսում եք այդ կարծիքը, պարոն Աբրահամյան։ Ես պաշտպանում եմ, ուղղակի։ Դուք ձեր ցայնը կգարտիկ ին խաչատրի։ Հաստատ տալու եմ։ Դե այդ դեպքում ինչու առաջադրվեցիք։ Ինչ կա, որ իմ ձայնով չի որոշումի իմաստնելը։ Շատ լավ։ Շատ ձայնով եմ որոշում։ Նախանձելի համերաշխ համայք էի, ի դեպ ասեմ ձեզ։ Վերջին։ Այդպես է, թե այդպես եք։ Այդպես էլ կա, մեր համայնքը յուրահատուկ համայնք է ասում։ Մեր ժողովուրդն էլ յուրահատուկ ժողովուրդ է, իրեն կենցաղով, իրեն շարժու ձևով ասեմ։ Շնորհակալություն հեռուստատիտողներին, հիշեցնեմ, որ այս հանդիպումը կազմակերպել է հենց հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ, ինչպես նաև մենք աշխատում ենք ուղիղ եթերում, և դուք իմ հյուրերին կարող եք ուղել ձեր հարցերը հենց այս պահին, ինձ հուշում են, որ մենք հեռախոսազանգ ունենք, և կարող են միանալ տաղավար։ Համեցեք։ Ալո։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ողջունում եմ բոլոր տեխնացիներին։ Շնորհակալություն։ Ես ասեմ, որ ես Արտիկի բնակչուհի եմ, Նարա Արաքելյանը։ Եվ ուզում եմ հարց բոլոր տեխնացիներին հղել։ Ահա, առաջինը կուզենայի պարոն Աբրահամյանին դիմել և ասել, պարոն Աբրահամյան, ես ձեզ շատ հավանում եմ և հարգում եմ, բայց ուզում եմ հարցս ասել հետևյալ կերպ. Մենք երիտասարդները, լինելով Արտիկի բնակիչներ, ոչ մի, ասենք, հետաքրքրություն չենք ունեցել։ Ես կուզենայի մի փոքր անդրադառնալ այդ թեմայի շուրջ և ասել, թե, ասենք, ինչ հետաքրքիր թեմաներ և ծրագրեր ունեք մեր Արտիկի երիտասարդների համար։ Շնորհակալություն, մյուս տեխնազուներին ունեք հարց։ Նույնը կարող եմ պատասխանել բոլոր տեխնազուներին։ Շնորհակալություն, այսինքն երիտասարդության հետ կապված ինչ ծրագրեր ունեք, համեցեք։ Ասեմ, որ մենք շատ ակտիվ երիտասարդություն ունենք Արտիկում, ես բազմիցս իմ ծրագրերում ներգայացրել եմ հանգստի գոտիների ստեղծում, տարբեր ուսումնական հաստատությունների մեջ մրցույթ կազմակերպելը, մշակույթի առումով տաղանդավոր մեր երիտասարդների հանդիպում, մեծարում, միշտ միջոցառումներ կազմակերպվել են Արտիկ քաղաքում, ասեմ, բայց այսօր արդեն եկել է այն պահը, որ մենք պետք է հատուկ ուշադրություն դարձնենք երիտասարդության ամեն մի հարցում, երիտասարդության ամեն մի խնդրի լուծմանը։ Իրոք, Արտիկը ունի հնարավորություններ, շենքային պայմաններ, ես ասեմ, որ մշակույթի տուն, գեղարվեստի դպրոց, արտադպրոցական կենտրոն, որտեղ կարելի է կազմակերպել միջոցառումներ և կազմակերպել ավելի ակտիվ հանգիստ մեր երիտասարդության համար։ Այդ ուղղությամբ ես ունեմ ծրագրեր, իրոք նախատեսված։ Այսինքն այնինչ արվել է, սա քիչ է, պիտի շարունակել, պիտի խորացնել երիտասարդությանը։ Ասեմ, որ թերություններ եղել են միշտ էլ, բնական է, եթե քաղաքը ապրում է, քաղաքը շնչում է, միշտ էլ թերությունները կան, մենք փուլ առ փուլ ելնելով մեր ֆինանսական հնարավորություններից ավելացել է բյուջեն։ Այո, բյուջեն միշտ աճել է այս տարիների ընթացքում, արդեն դարել է մոտ 310 միլիոն։ Եվ դրանից անշուշտ մաս առանձնացրել է երիտասարդության ձեր ծրագրում տակա։ Այո։ Լավ։ Համեցեք, այս անգամ թույլ տվեք Տիկին Խաչատրյանին։ Սիրով կպատասխանեմ այս հարցին, քանի որ բազում պահեր ինձ հետաքրքրել այս հարցը։ Ես կոնկրետ ուզում եմ Արտիկում, եթե ընտրվեմ, մի տարածք գտնեմ ու Սիրահարների այգի կառուցել։ Ի՞նչ նպատակ է հետապնդում այդ այգին։
համատեղել Գյումրիի, Արտիգի, Երևանի ուսանողներին, որոնք չեն կարողանում իրար տեսնել, ճանաչել ու հետագայում էլ ամուսնական զույգեր կազմել։ Ես այս տեսել եմ, տեսանը եղել ինձ համար, և ես կուզենամ, քանի որ մենք ապրում ենք Արտիգում, Արտիգ Տուֆիկ հարն ունենք, որ ամբողջ Հայաստանն է զարտարում, ու կուզենամ գտնել պարերար, որը շահագրգռված կլինի մեր Արտիգի քարից բազմաթիվ մշակութային հուշարձաններով և կանաչապատման աշխատանքներով Սիրահարների այգին կառուցել ու ամբողջ կյանքս կոլինել։ Այսինքն, եթե Գյումրիից մեկը ուզենա ամուսնանալ, պիտի գա Արտիգի Սիրահարների այգի, այնտեղ հանդիպելու համար։ Ոչ, Արտիգի ուսանողները մի մասը Գյումրիում են սովորում, մի մասը Երևանում, մի մասը Արտիգում։ Չկա կապ իրար հետ կապվելու, որովհետև գնում են դասերի, հետ են վերադառնում, իրար չեն կարողանում հետապնդել։ Ուրեմն ես հարց տվողի շնորհակալություն եմ հայտնում, որ ինքը հետաքրքրվում է իրեն երիտասարդների ապագայով, այո, երիտասարդությունը այսօր դիակտիվացնել, իրենք են իրենց տեղը հաստատելու, ոչ թե ես դիմը դա ձեմ Ապրամյանը կամ Խաչատրյան, այլ իրենք են ստիպելու, որ իրենց տեղը իմանան, իրենց տեղը հաստատեն։ Ընդրվելու դեպքում ամբողջ քաղաքապետարան ապարատը լինել է 25-ից մինչև 30 տարեկան։ Դրանից կշահի՞ք։ Այո, և այդ նույն երիտասարդությունը գալիս է, ինքն է մտնելու կյանք, ինքն է աշխատելու, ինքը իր հոգսերը լուծելու է, ես է, ուրիշ բան չկա։ Ես կներեցեք, պարոն Մկրտչյան, մյուս մասնագետներին, որոնց տարիքը 30-ից անց է, ի՞նչ է կարող։ Չէ, այստեղ հարցեր կա, ո՞ր մասնագետի մասն է խոսքը։ Եթե ասենք որևէ մեկը, այո, քաղաքապետարան, ինչ չի խանգարել, որ ասենք կուլտուրայի բաժնի վարիչը 30 տարեկան երիտասարդ տղա, չի խանգարել, չի խանգարել, որ ասենք կրթության բաժնի վարիչը ելի 30 տարեկան տղա, հետ չբանի չի խանգարել, թող իրենք կան, չէ, այլներ ավելի լավ, իրենք իրենց հոգսերը, պրոբլեմները ավելի լավ գլուծեն, քան ասենք մենք մեծերս մտածենք իրենց մասին, ինչպես լուծեն։ Տեսեք, որտեղ երիտասարդությունը բավականին ներուժ ունի, նրանց կանաչ ճանապարհ է պետք, բացել է պետք այդ ճանապարհը, ոչ թե իրանք այսպես դժվարությամբ մնան, այլ ճանապարհը բացել, թող գան։ Եվ ես խորհուրդ կտայի նաև բոլոր մյուս մեր թեկնած ընկերներին նույն կերպ վարվեին, ուրիշ երկ չկա, մեր մտածելակերպը կարող ինչ-որ տեղ հնացած արդեն։ Բայց ունենք հրաշալի երիտասարդներ, այսօր ես քոլեջում եմ հանդիպել, երեխեքի աչքերին գնայես, կրակ կթա, այդ երեխեքին ճանապարհ է պետք տալ, ուղղություն է պետք ցույց տալ, և թող գան աշխատեն, թող իրանք գիտեն, այս ընտրություններն են նորից իրանք կազմակերպեն, հաջորդը լսենք Տիգին Խաչատրյանին։ Չէ, թողը լես խոսիմ նոր մատուցի։ Ուղղակի ուզում եմ այս պահին հակառակվել, երիտասարդները երիտասարդ համայնքի ղեկավար կուզենան, ինչի կուզենան 50-ից համայնքի ղեկավար, դեմի երիտասարդը իրար հետ, դու ես այդպես չեմ ծրագրել, դեմի ես մի կնդրվիմ, իրանց կանաչ ճանապարհը բացեմ, մյուս անգամ է թողնի 30 տարեկան կամ 35 տարեկան, ճիշտը դա է, ոչ թե մենք մտածենք, այլ իրենք կան, իրենց մասին մտածեն, այս է ամբողջ խնդիրը, և ճիշտը դա է։ Եվ որ պարոն Աբրամյանը հիշում է 91 թվի մենք քանի տարեկան ենք, 31, 32 տարեկան, մենք չմտածենք այս ամբողջը, մենք չարինք այս հեղափոխությունը քաղաքում, չարինք շրջանում, չարինք։ Պարոն Մկրտչյան, գուցե դա է պատճառը եղել, որ դուք ասացիք 1-2-3 տարի ոչինչով չեք զբաղվել, գուցե տարիքն է խանգարել։ Չէ, տարիք չի խանգարել, ուղղակի սովորաբար աշխատանք չի եղել, չեմ աշխատել, ցանկությունը չեմ ունեցել։ Շնորհակալություն։ Եթե ասելիք չունեք, հնչեցնենք հարցը։ Հնչեցրու։ Հավեցեք, լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո։ Լսում ենք ձեզ։ Հնչեցրեք հարցը։ Այո։ Այո, այո։ Բարևձեք։ Բարև ձեզ։ Նախ շնորհավորում եմ բոլոր թեկնածուներին, նախապես հաջողություն եմ բոլորին էլ ցանկանում, Արզանին խնդրում եմ թող գտնի իր տեղը, և հարցս եթե կարելի ուզում եմ ուղղել աննման Խաչատրյանին։ Համեցեք։ Ես ինքս նույնպես կոլեգիա եմ, մանկավարժ եմ, շնորհավորում եմ, և կուզեմ ճիշտ արտարորեն պատասխանի, ընդրվելու դեպքում աշխատելու եք նույն այս ոճով, այսինքն նույն ձևով քաղաքավարությամբ, ինչ ձևով որ աշխատել եք սոցառաջում որպես տեսուչ, դե ձեր քաղաքականությունը փոխելու եք, և ազնվորեն նայելու եք մեր աստար անմեր ժողովրդի աչքերին։ Շնորհակալություն։ Պատասխանեք, նախորդ հանդիպման ժամանակ կներեք, ընդադում եմ իհարկե։
նախորդ հանդիպման ժամանակ շատ-շատ խոսվեց կաշառակերության մասին, ընդրակաշառքների մասին, բայց ես նստած հեռուստացույցի ձայնքում հարցը չկարողացա ուղղել, բայց թաղի մեծ զգացում ապրեցի, որ խոսում էր ընդրակաշառքների մասին և կաշառակերության մասին, որը ձեր ոլորտում կներեք ուղեր գետեր է, կներեք Շնորհակալություն, հարցնել հասկանալի է։ Ասեմ ես, այսօր ես ինքս Լմբատ թաղամասում Քարոզ արշավի եմ մասնակցել։ Ուրեմն Լմբատ թաղամասում ես բացի փախստականներից ոչ մի նպաստառու չունեմ։ Եվ այնտեղ տեսա այնպիսի վարակիչ քարոզիչներ, որոնք ուզում էին խանգարել իմ Քարոզ արշավը։ Եվ հենց այս պահից ասում եմ, սիրելի ընդրող, դուք հենց հիմա այս պահին կաշառված եք։ Վերակադար եք, կադարում եք հանձնարարություն, որի համար ես ցուցաբերում եմ հանդուրժողականություն։ Ես ընդրվելով համայնքի ղեկավար, ես կներեմ ձեր գործած մեղքերը, միայն դուք պատրաստ եղեք ներել ձեր մեղքերը, ձեր հոգու ծանրությունն ու մանրությունը։ Տիկին Խաչատրյան, ձեր խոսքից պիտի ենթադրել, որ արտիկում արդեն ընդրակաշարք է բաժանվում։ Այո։ Իսկ գիտեք ում կողմից, որ տեխնազույի։ Ես հետազոտման հետախուզման մեջ եմ, այսօր Երևանից ժամանել են մարդիկ, բարձրաձայն կարող եմ հայտարարել, հենց այս պահին որոշ, ասենք մարդիկ մտածում են, որ ես Գյումրիում եմ, իրենք կարող են կատարել իրենց աշխատանքը, բայց հենց այս պահին զգոն, արտուն վիճակում հետևում են մարդկանց, որոնք զբաղում են ցուցակագրման, եւ մարդիկ այսօր ինձ բարձրաձայն ասում են. դուք չեք տալիս, չեք ուզում մյուսները տալ։ Ես ոնց կարող եմ սրա հետ հաշտվել։ Ես իսկապես մարդը կարող է այսօր այնքան են ստրգացրել մարդուն, որ ուզում են ընդրակաշարքով գնել եւ 4 տարի գերության մեջ պահել, ու այսօր մարդիկ դեռ համարձակվում են կոռուպցիայից խոսել, երբ հեշտ էին կանգնել տարբեր շտաբների առջև։ Անզեն աչքով տեսա մարդկանց միջամտում եմ, ասում է. ի՞նչ անենք, շենից մաս փոգելը քար է, թողեք տանենք։ Բառացի մարդկանցն ասելիք հարգարժան տիարք Դուք էլ եք տեղյակ, որ արտիկում ընդրակաշարք է բաժանվում։ Նո ճիշտն ասեմ, չէ, այսօր չի բաժան։ Ես չեմ ընդունել։ Այլ կա ցուցակագրում կա շեշուկներ կա։ Այսինքն նախապատրաստական աշխատանքներ են տարվում։ Գիտեք, նախապատրաստական աշխատանքներ ես իմ աչքով չեմ տեսել, բայց կողքից ասում են, կա նախապատրաստական աշխատանքներ տեխնազուների կողմից։ Նույնիսկ Իմ անուններ են տեղ, որ ես էլ ինչ-որ ցուցակներ կգրեմ, չգիտեմ։ Բայց չեք անում։ Պես բան չկա։ Նա այդ կա այդ նման, ասես, օդի մեջ տարածվող լուրերը կա, որ ցուցակագրվում են եւ այլ եւ այլ։ Բայց այսօր ասենք հիմի բաժանում են, աննման որ ասում է, այսօր հիմի բաժանում են, մենք ստեղ նստած իրանք ընդդեղ բաժանում։ Դա անհրաժեշտ լինի անուններով կասել։ Դասուդ է, այս բանն է չեմ անում։ Կարող է դա լինի վերջի օրը, նախավերջի օրը։ Ոչ, արդեն սկսվել է որոշ ընտանիքներ։ Դե հայտարարել եմ իսկ։ Ես արդեն հանձնարարական տվել եկել եմ։ Դու հանձնարարական տվել, լավ է սա։ Իսկ ճիշտ չի լինի կանխելու համար կոնկրետ ասել, չեմ ասում, եթե բաց նամակ եմ ուղել հանրապետության նախակային։ Այս քայլից հանրապետության նախական ասում է, ին ոչ թե գրած ուղղությունն է, պայքար կոռուպցիայի դեմ։ Եվ ես ուզում եմ կոռուպցիայի դեմ պայքարը սկսել ընդրակաշարքից։ Հենց ներքևի ժողովրդից։ Ճիշտ տեղից եք սկսել։ Համեցեք, պարոն Աբրահամյան, մեր հարցի կապակցությամբ։ Ասիկ ուսանկեր իհարկե կան հնարավոր դեպքեր կարող է լինեն, կարող է, հաստատ չեմ ասում, բայց ես հնարավորին սահմաններում խանգարելու եմ այդ գործընթացքը միանշանակ։ Միանշանակ խանգարելու եմ։ Հաստորեն 3 տեխնազուները ներկա են, 3 տել այսպես բացառ, ինչ որ տեղ չբացառեցիք, բայց նաև հաստատեցիք, որ դուք պայքարելու եք դրա դեմ։ Այսինքն խոսքը 4-րդ ներկայացուցիչի մասին է։ Չեն տանոր արմամբ մի այստեղ նստած ենք 3-ըս, չենք ասում կոնկրետ 4-րդի։ Բայց յուրաքանչյուրը ձեր տեղը բացառում եք։ Դա գիտեք ինչ կա, ես իմի ասեմ, ժողովրդի մեջ են կարծիքներ, որ ասենք փող դի բաժանեն։ Ու թեգուս տեխնազուներն են նույնիսկ եթե տեղյակ է, չէ՞։ Մարտիկա ցուցակ, ես կան ցուցակ ունեմ, ես կան մարտ ունեմ, ես կան մարտ կրան բերե, ին ցուցակով ես կան, այսինքն այն process-ը, որ տարիներ շարունակ սկսվել էր, վերջի նախագահական դրություններում է նույն process-ը գնաց, այդ ցուցակատերերը այսօր իրանք աշխուժություն են ցուցաբերել, որ
Ասենք իրաստողն է, հիշես դու։ Իրաստողը։ Թե որևէ Թեկնածուի ինձ հետ Աբրամյանի, Խաչատրյանի կամ Վարակյանի հետ խոսելը, դա ոչ մեկն է չի կարող ապացուցել։ Լավ, շնորհակալություն։ Պարոն Աբրամյան, ասում եք դուք հնարավորինս պիտի պայքարեք դիտիքացան։ Հնարավորն կան մարդիկ ուղղակի ցեցը գծում են ժողովրդի մեջ։ Պայքարելու մեխանիզմը ինչպես եք տեսնում։ Դե պայքարելու ու համապատասխան մարմիններին պետք է դինվի, եթե կա հիրոք։ Այդ գործընթացքը մենք անձամբ պետք է պայքարենք, մեր ժողովուրդը անձամբ պետք է պայքարի դրան։ Միանշանակ այդ ցեցը ոնց ասած պետք է վերանա, ամենայն դեպս մեր քաղաքից պետք է վերանա։ Կան նաև շահագրգռված անձի կարող է այսօր, որ իրոք նույնիսկ կարող է այդ բանը չնի, ուղղակի այդ խոսակցությունները տարածում են։ Շնորհակալություն։ Յուրաքանչյուրը ձեր խոսքում անընդհատ նշեցիք արտիկ ծու արժանապատվության, արտիկ ծու տիպի, տեսակի, նախանձելի տեսակի մասին։ Այս ընտրություններում արտիկ ծին ինչով պիտի կողմնորոշվի, Թեկնածուի անձով, թիմով, ֆինանսական հնարավորություններով, ծրագրային դրույթներով, ինչով։ Իմ կարծիքով ծրագրային դրույթներով։ Այսինքն արտիկում ծրագրային պայքար է քնում։ Ոչ թե ծրագրային, գիտեք ինչ կա, այսօր ծրագիր ներկայացնել, ես միանշանակ ասեմ։ Այսօր հեքիաթ կնի ասել է, որ մենք ունենք կոնկրետ ծրագիր, այս բանը պետք է ներկայացնի։ Ես էլ եմ կրկնում։ Քաղաքը միշտ ունի ու ունեցել է իրեն պրոբլեմները։ Ընդհանուր Սովետ Միության փլուզումից հետո այնքան պրոբլեմներ առաջացել քաղաքի դիմաց, որ այդ մենք փուլ առ փուլ գնալու ենք։ Այդ թերությունները միանշանակ վերացնելու ենք, այսօր միանգամից հնարավոր չի։ Ոնց ասում են Մոսկվան, էլ միանգամից չի կարուսվել։ Փուլ առ փուլ գնալու ենք ու վերացնենք։ Կոնկրետ ասենք, որ այս ծրագրով մենք կավարտենք մեր գործնեությունը քաղաքի հանդեպ ու մեր ժողովուրդը մեզ մեծարի ու կասի ապրես, կադարեցիր, ոնց որ պարտքը կադարեցիր քաղաքի հանդեպ։ Միա համուրբ դերնի ժողովուրդը, միասնական պետք է լինի։ Պարոն Աբրամյան, ձեր նախորդ ծրագրի ի՞նչ տոկոսն եք կյանքի կոչել, կարելի է այսպես։ Ես գիտեք, ուտոպիա ընդհանրապես չեմ ներգրավել իմ ծրագրերի մեջ, ես ինչ ներգրավել եմ արել եմ։ Միանշանակ։ Շնորհակալություն, համեցեք պարոն Աբրամյան։ Ուրեմն ես ծրագիր ունեմ, այս ծրագիրը արդեն այսօր մոտ 1000 հատ բաժանել են ազգաբնակության։ Հետաքրքրել է։ Իհարկե հետաքրքրել, այստեղ ծրագրի մեջ պարզ հասարակ ձևով շատ ամեն ինչը նորմալ կերված է։ Օրինակ, առաջի իմ նպատակ ինչ է լինելու։ Քաղաքապետարանում ստեղծել լրատվական միջոց, լրատվական բաժին։ Բաժին։ Բաց։ Մի րոպե։ Բաց, որ լրատվական բաժինը ամեն օր ցես ինֆորմացիա հաղորդի արտիկում, ինչ է կադարը։ Ինչու չի արվել մինչև հիմա դա, պարոն Աբրամյան։ Արա քաղաքապետարանում այդ տեղեկատվական կենտրոնը կա ու յուրաքանչյուր քաղաքացի կարող է ինֆորմացիա ունենալ։ Այսինքն կարևորում եք, որ ստապիդի լինի։ Կա, արդեն կա, գործում է։ Գործում է։ Ուրբան ինստիտուտի մեջ մենք համատեղ աշխատանք ենք տարել, ու այդ կենտրոնը ստեղծված է։ Ո՞վ է այդ կենտրոնի ղեկավարը։ Ոնց ով է կենտրոնը։ Կենտրոնի ղեկավարը։ Մենք հազուկ աշխատագիծ ունենք, որ այն դու բավականոնիստերից սկսած այնտեղ դրված ներգրավում է յուրաքանչյուրն ով ցանկություն ունի։ Ով է, ով ազգանունով։ Ազգանունով է պետք, որ ես քեզ ասեմ։ Չէ, ես գիտենամ այդ մարդը, որ լրատվական բաժին։ Արդեն կարող եք մոդենալ մեր գործաբարին։ Լավ, հարցը ըստ էության ծրագրի մասին չենք խոսում, հետո ես հարց կտամ ծրագրերի մասին։ Այ արտիկի ընտրողը ինչով է կողմնորոշվելու ըստ ձեզ, ծրագրով։ Արտիկի ընտրողը կողմնորոշվելու է ծրագրով, արտիկի ընտրողը կողմնորոշվելու է ասենք ներգա անցյալի ապագայի հետ կապված մտածող տեխնոզների արդահայտություններով, մտքով, իհարկե նաև հիմնականում նաև ծրագրերով։ Այն սև գործերը որ կան, նաև եւ դրանով այդ կողմնորոշվելու է։ Անձնակենսագրությամբ։ Կենսագրությամբ եւ սև գործերով նաև։ Շնորհակալություն, համեցեք դիպիկներս։ Ինչպես բոլոր տարածներում, այնպես էլ արտիկում կան ընդրողների 3 տեսակներ։ Կան կողմնորոշվածներ, կան անորոշներ, կան տատանողներ։ Եվ ես կարծում եմ, որ այսօր ամեն մի ընդրող ունի իր սեփական կարծիքը։ Մեկը կայտագաղվում է, երբ համայնքի ղեկավարը Թեկնածուն գնում է քարոզարշավի, իր հետևից տանում է բազմաթիվ մարտիկ։ Դրա համար ասում է, ուրեմն թիկունքում կան բազմաթիվ ուժեր, ցայն է տալիս դրա համար։ Մեկ ուրիշը կախում է մեծ նկարներ լուսազարդ, ցայն է տալիս դրան ու ասում է, ուրեմն շատ փողեր ունի։
մեկ ուրիշ զանգված ձայն է տալիս այն մարդուն, որը կարողանում է ճիշտ ժամանակին, ճիշտ պահին ներկայացնել իր ծրագրերը, անելիքները եւ ասելու է այն, ինչ անելու է։ Ես գտնում եմ, որ միանշանակ ընդրազանգվածքը բաժնված է հարաբերական իմաստով եւ ընդրությանների հաջորդ օրը այդ վերաբերմունքը քաղաքացիները կարտահայտ են իրենց դիրքորոշումով։ Շնորհակալություն։ Զանգ ունենք, լսենք հերոստատիտողին։ Լսում ենք ձեզ, համեցեք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ողջունում եմ ձեր հաղորդաշարը։ Շնորհակալություն։ Նաև ձեր հյուրերին։ Ուղղակի ես ուզում եմ Հմայակ Աբրահամյանին մաղթել հաջողություններ ու բարի երթ իր սկսած գործին, մինչև վերջ ավարտին հասցնի։ Հարց ունեմ։ Ուղղակի ես Գյումրեցի եմ, ասեմ ձեզ։ Ուղղակի լսել եմ նրա գործերը, որ ինչպես է նվիրված իր քաղաքին, ինչ գործեր է անում իր քաղաքի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես այսպես ընդհանրացնեմ, մաղթանքը բոլորիդ ենք մաղթում հաջողություններ եւ թող ընտրվի արժանավորը։ Հիշեցնեմ, որ հաղորդումը այսպես այս հանդիպումը նախաձեռնել է հենքասարակական կազմակերպությունը եւ ինչպես համոզվում եք, մենք աշխատում ենք ուղիղ եթերում։ Պարոն Աբրահամյան, ինչպիսի ընտրություն եք ակնկալում։ Մաքուր թափանցիկ։ Որևէ բանցես հիմք տալիս է այդպես մտածում։ Այո, տալիս է։ Ճիշտ է, ի համեմատ անցած ընտրությունների ասեմ, որ բավականին լարվածություն կա այս ընտրությունների նախնական կարոզարշավը եսի նկատի ունեմ, բայց համենայնդեպս ինձ թվում է բոլոր տեխնատուներն էլ այն ազնավորություններն են, որ իրոք չեն գնա այնպիսի քայլերի, որ կեղտոտ ընտրություններ անցնեն արտիկում, չեն նայած ասեմ, որ արտիկի ընտրությունները միշտ եղել են մաքուր և թափանցիկ։ Շնորհակալություն, համեցեք Տիկին Խաչատրյան։ Ես հագարակ կարծիքին եմ, քանի որ իմ քարոշության ժամանակ հանդիպել եմ բազմաթիվ մարդկանց, որոնք ասենք ընդրական հանձնաժողովի անդամ են, ընդտուպ նախակա, զբաղվում է քարոշությամբ։ Երբ փորձեցի կանխել, ասել, սիրելիս, դու իրավունք չունես քարոզելու։ Ոչ, ես այս տեխնազույն եմ պաշտպանում ու բարձրաձայն շարունակում եմ, ասում եմ, ընդրական հանձնաժողովի անդամ է, կարող է իր ձայնը տալ այդ թեկնածուին, բայց քարոզարշավին մասնակցելու իրավունք չունի։ Այս կասկածում եմ, եթե հանձնաժողովի անդամը չի պատկերացնում, որ ինքը քարոզելու իրավունք չունի, եւ ինքը ինչ որ տեղից ակնկալիք ունի, որ դա բարձրաձայնում է, այս հաստատ կասկածում եմ արտար ազատ ընտրություններին։ Ես ճնշում եմ տեսնում եւ ընդրողների հանդեպ, եւ թեկնածուների հանդեպ, ու արդից օգտվելով պետք է ասեմ, մեր քաղաքում լուրեր են տարածվում, որ ես պաշտպանում եմ այս թեկնածուին, պաշտպանում եմ այն թեկնածուին, բացառապես կներեք ինձ, հիմար են այն ազնվորությունները, որոնք դա շարունակում են կրկնել ու կրկնել, ես պաշտպանում եմ ինքս ինձ եւ սկզբունքային ազնվորություն լինելով բազմիցս ասել եմ, այդքան էլ դուրահալ մեդախ չեմ, որ տարբեր ճերմաշտերում հալչեմ, կռեի նոր դետալ պատրաստեն, ես ինքս քաղաքականացված 96 թվականի ծայի մի անդամ, այսինքն սկզբունքային ազնվորություն եմ եւ մեդադիր չեմ գործիք դառնալ որևէ մեկի ձեռքի, դեթ մեկ վարգյան մտածեն նույնիսկ այդ մասին։ Համեցեք պարոն Նկրչյան։ Այն ասեմ, արտիկում վախի մթնոլորտ կա, այս այնքան տեխնազուների կողմից ճնշում է, չէ, իշքան մարտիկ ներկուստ իրանք իրաց վախենում են, որ ասենք ան հարգելի արտիկցիներ, նստած ենք ստեղ երեք տեխնազույ, միք վախենա, մեկը դնգդրեք Աբրամյանին, բարեկամաբար, հա, բարեկամաբար, մեկին մեկ դեք ընդրում, մյուսի միք վախենա, իրար հետ ազատ չփվեք, իրար հետ ազատ խոսացեք փողոցում, վախի մտնալարդ է, պարոն Աբրամյան, ումից են վախենա, դո քեզնից, ըզնից, Հանմանից կամ Վարակյանից, էսի ումից կվախենա, այն մտնալարդը 30 տարվա ընկերը, վախենակ ավտոս նստի մանգա, ասում է լավ, ընդեղ կտեսնին, ընդեղ կտեսնին, այն շտաբից կտեսնին, այն շտաբից կտեսնին, չէ, մեղավորը մենք ենք, բավ է, մեղավորը դու էլ ես, ես էլ եմ, աննմանները ու ժողովուրդն են տապես, որ այդ իրանց վախը միջից դուրս չի գեգի, միք վախեցի, հարգելի արտիկցիները, չի հանդեպ է վախը, վախը են որն է, որ ասենք թե Աբրամյանի շտաբում, եթե մեկը հայտնվեց, Մկրտչյանի շտաբում դի ինչ-որ սև ցուցակի մեջ դանեք, կամ հակառակը, իմ շտաբում, էս է, հարգելի արտիկցիներ,
վախի մտնելով չպտելինի, ընդրություններին գնացեք նորմալ, ծայնը տվեք ու մուզում եք, բայց միք վախենա, որ մեկ հետ մյուսի հետ չպվելուս, կամ ինձ հետ, կամ Աբրամյան հետ չպվելուս, կամ Վարակյանի, կամ Խաչատրյանի, մտածեն ու ինչ-որ հետագա դեպքեր ու երևույթներ զարգացնեն առաջ բերեն։ Կարծում եմ այդ վախի մթնոլորտը այսպես ցրելու ամենաարդյունավետ միջոցը կլինի ձեր թեկնածուների բարեկամական հարաբերությունը եւ հանդուրժողականության մթնոլորտ, ինքներդ նպաստեք այդ մթնոլորտին, թե չէ արտիկցին օկտեմբերի 26-ից հետո նույն արտիկցին է մնալու եւ իհարկե, դա առանց առանց մենք ասում ենք, ինչ պիտի այսպես վճռականություն ստանա արտիկցին, այնպես որ մեղադրել ընտրողին կարծում եմ այնքան էլ ճիշտ չէ։ Հեռախոսազանգ ունենք, լսենք հեռուստատի դողին, համեցեք։ Ալո։ Այո։ Ալո։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ողջունում եմ թեկնածուներին, երեքն էլ արժանի թեկնածուներ են, բայց հանձին շնորհակալություն եմ հայտնում պարոն Աբրամյանին իր կատարած աշխատանքների համար։ Նա մեծատառով մարդ է և հուսով եմ, որ նրան շնորհավորելու ենք։ Շնորհակալություն, հարց ուղղեք։ Շնորհակալություն։ Հարց չունեք, հարց։ Լավ, ցանկություն էր, մաղթանք էր։ Պարոն Աբրահամյան, քանի որ հարցը այսպես շնորհակալություն ուղեցին ձեզ, հարցս հենց ձեզանից էլ սկսեմ։ Այ ինչ չեք արել, որ հնարավոր էր անել, եւ եթե վերընտրվեք, սկսելու եք հենց այդ գործից, հենց դրանից։ Այսօր գիտեք շատ հարցեր կա կուտակված քաղաքի առաջ, ու որ ես ասեմ ինչ չեմ արել, իրոք շատ բան չեմ արել, բայց այդ հնարավորությունները չի եղել, այդ ֆինանսական աղբյուրները չի եղել, որ ես միանշանակ իրագործեի այդ ծրագրերը։ Այսօր քաղաքը կոմունիկացիոն մեծ պրոբլեմ ունի, կոմունիկացիոն համակարգի, որը 50-60 տարվա պատմություն ունի, եւ միանշանակ հետագա քաղաքի տնտեսական զարգացում, քաղաքի աճ, քաղաքի զարգացում իրոք դրանից կախված է։ Առաջի հարցը, որ պետք է լինի, ես պետք է այդ կոմունիկացիոն համակարգը միանշանակ ամբողջությամբ քաղաքում փոխեմ, որտեղ այսօր օրական 10-12 վատար ավելի շատ, ու այդ հնարավորությունները չնելով հանդերձ մենք արդյունքի չենք հասնել։ Ու ասեմ, որ արդեն կան ոնց որ այդ ծրագրերի իրագործման աղբյուրները, այդ համակարգը տված է ֆրանսացիներին, մենք գիտենք բոլորս, ու ես արդեն ունեմ պայմանավորվածություն ու այն ֆինանսական աղբյուրները, որի միջոցով կարելի առաջիկա 2 տարիների ընթացքում միանշանակ այդ համակարգը վերանորոգել։ Շնորհակալություն։ Տիկին Խաչատրյան, ընտրվելու դեպքում ինչից կսկսեիք? Ես բազմիցս քարոզարշավի ժամանակ ասել եմ, ընտրվելուց անմիջապես հետո ես կլծվեմ մանուկների համար զբոսայգի կառուցելով։ Եթե ծրագրերը անդրաժեշտ են ներկայացնել, կարող եմ փակագծերը բացել եւ ներկայացնել, թե դա ինչպես եմ անելու։ Ինչպես գիտեք, Արտիկը քարով հարուստ քաղաք է, մենք ունենք բազմաթիվ սեփականաշնորված հանքեր։ Առաջնահերթ կդիմեմ բոլոր սեփականաշնված հանքի վարիչներին եւ նրանցից կխնդրեմ մի ավտոմեքենա անվճար քար երեխաներին նվիրատվելու կապակցությամբ։ Դրանից հետո հայտարարությամբ հանդես կգամ ամբողջ ազգաբնակչությանը։ Սիրելի տադիկներ, մայրիկներ, ծնողներ, երեխաների համար սկսած 1000 դրամից կդարեք հանգանակություն։ Այս ամենը իմի բերելով, ծրագիր կազմելով, բյուջեն կազմելով կդիմեմ կառավարությանը, եթե անդրաժեշտ գումարներ են, ու ես հավատացած եմ կառավարությունը միանշանակ, եթե այնտեղ համայնքի ղեկավարները լինեն 10 տղամարդ, մեկի հաստատ ընտառաջելու է կնոջը։ Ու կյանքի կկոչեմ իմ ծրագրներս փուլ առ փուլ սկսած երեխաների զբոսայգուց։ Եթե ծրագիր զբոսայգի կա աշտիկում կներեք։ Այս պահի թերի է, չունենք, գրեթե չունենք զբոսայգի, երեխաները իրենց, ասենք, երեխական չարաճրությունը անցկացնելու վայր չունեն, որը երբեմն ընտանիքներում տխուր հետևանքներով է վերջանում։ Փողոցում քարով են խաղում, մեկը մյուսին խփում, ու հետևանքներն ինքներդ եք պատկերացնում։ Շնորհակալություն։ Համեցեք, պարոն Մարտիրյան։ Աննման զբոսայգուց շատ խոսած, այո, զբոսայգին վերականգնվել է, զբոսայգին նորմալ տեսքի է բերել։ Դուք եք զբոսայգուց սկսելու։ Չէ, զբոսայգուց առաջ շատ բաներ կան։ Ինչը։
Քաղաքապետարանի ձևավորում կա, քաղաքապետարան ընդրվելու դեպքում հարցեր կան, որոնք դի ուսումնասիրվի, այս իմ ծրագրի մեջ 18-րդ կետն եմ գրել, պարոն Աբրամյան երևի լսել է, նորից էլ ասել, համայնքի սեփականությունից, որը անմիջապես ենթարկվել է համայնքին, օդարվել են այնպիսի կառույցներ, որոնք 100%-ով չարժեր դրանք անել, վարչական շենք օրինակ, ես չգիտեմ ինչ է կատարվել, որ պարոն Աբրամյանը գնացել այդ քայլին, կամ ինչի համար, կամ ինչով հիմնավորվել է, առաջ երթին, հա, պատասխանեք, առաջ երթին իմ նպատակն է դա վերականգնել, վերադարձնել համայնքին, եւ դրանից հետո սկսել կառուցել այդ շենքը, այդ բոլոր դուրս եկած բնակչի բաները, նախկին հիմնար ձեռնարկությունները, որոնք կան, բերեր հավաքել միգտեղ, կազմակերպել նորմալ տարածք, նորմալ գրասենյակներ, որտեղ մարդիկ կարողանան նորմալ աշխատել, այգիներ, պուրակներ, այդ հարցերը նույնպես պետք է գա հասնի համայնքի սեփականությանը, օդարելու դեպքում, միայն օդարելու դեպքում, հանրաքվե անցկացվի, հանրաքվե թող ժողովրդը որոշի, պետք է ենել թե ոչ։ Շնորհակալություն, համեցեք։ Բարոն Մկրտչյան, գործող օրենք կա։ Գիտեմ այդ օրենքը, նախև առաջ վարչական շենքի համար, որ այդքան շատ է խոսում, վարչական շենքի համար կա կառավարության որոշում օդարման համար, վարչական շենքը վտարային վիճակում է, ասեմ ձեզ, ու նման ֆինանսական միջոցներ վարչական շենքը վերանորոգելու համայնքը ընդհանրապես հնարավորություն չունի, նախև առաջ ասել, որ 3 հարկ է օդարվել, 2 հարկը համայնքին, ո՞ր հարկերը, 4-րդ և 5-րդ հարկերը համայնքին, հա, օդի մեջին է, առաջ երկրորդ երրորդը օդարվել է, որպես օդարվել է ըստ գործող օրենքի, ավագանու որոշումով եւ գործող օրենքով միանշանակ, եթե դուք ուզում եք, որ համայնքի բնակչությունը որոշի, որ որը օդարվի, որ որը չօդարվի, ես էլի եմ կրկնում, կա օրենք և մենք առաջնորդվել ենք ըստ գործող օրենքի։ Տիկին Խաչատրյան, այս ցեզ մտահոգում է հետ վերադարձնելը վարչական շենքի, միանշանակ ասեմ ձեզ, բացառված է, այդտեղ ձեր անցնելուց հետո չես կարող հետ դե փորձենք, միրովես այս հարցը, քանի որ բան է, փորձենք, տեսնենք, պարոն Աբրամյան, ես ընդրվեմ, դուք ընդրվեք, կամ որևէ մեկ ընդրվի, մեկ այս հարցը չի մնալու պես օդի մեջ, բոլորը իմանալու են, ես ընդդաց ուզում եմ դուք ընդրվեք ու հետ վերադարձնեք, ասեմ այո, շնորհակալ եմ, ես թույլ տվեք չհամաձայնվեմ պարոն Մկրտչյանի ասածին, որ կսկսի քաղաքապետարանից, ես նախ ասեմ, քաղաքապետարանի աշխատողները համայնքային ծառայողներ են, ընդրվեց համայնքի ղեկավարը, իրավունք չունի իրենց աշխատանքից ազատելու, քանի որ նրանք քննություն են տվել, ես էլ հանձնաժողովին մասնակցել եմ, որպես ավականի հանձնաժողովի անդամ եմ եղել, դա թուր կարծիք է, որ կարող քաղաքապետը մտածում է, թե ինքը կարող է բոլորին ազատել, նոր մարտիկ նշանակել, դա թուրի մազություն է, հաջորդը ասեմ, ես դու այդ բաները վերոպեմ, ես ոքու մասից սա դու ինչ որ դրած իմ մասնի, որենք իմ մասնի, գիտեմ այդ քաղ ծառայողների հանձնաժողովներն է, գիտեմ ինչ ձև են անցել, ինչ ձևի չեն անցել, դու ձե ուրիշ բան ես խոսում, հիմա ուրիշ բան ասեմ, ես նրանք լավ գիտեմ, ուսումնասիրել եմ, դուք ժամանակին կինը խոսի, դուք ժամանակին ջերի գնով քարանք ձեռք բերեցիք, ես քարանք ձեռք բերեցի, այս ժամանակ ոչ ոք չասես, որ դու քարանք, ես քարանք ձեռք չեմ բերել, ես քարանք առել եմ, դա էր Պալոյանից, դա էր Պալոյանից եմ առել, ես ձեռք չեմ բերել, ես իշխանության առավը սկսեցիք օդարել այդ հանկերը, ձեր իշխանության, ես ասում եմ, քարանք ձեռք չեմ բերել, ես առել եմ լայեր Պալոյանից 2003 թվականին, լավ, պարոն Մկրտչյան, դա ամբողջ մակից հետ գիտեն քաղաքապետարանն է գիտեմ, մյուսն է գիտեմ, պարոն Մկրտչյան, բարքի միջոցով առել են, պետք չէ ցայնը բարձրացնել, եւ ինչ տոնայնությամբ որ սկսել էինք, նույն տոնայնությամբ էլ կարծում եմ, եթե շարունակենք, ավելի այսպես արդյունավետ կլինի մեր զրույցը, եւ հարցս ուղղեմ հենց ձեզ, այ եթե դուք ընդրվեք, ձեր այսպես մրցակիցների ուժերը կօգտագործեք, իհարկե օգտագործել են, տեսնում եք նրանց, կարող ուժեր են նրանք, պարոն Աբրամյան, եթե ես ընդրվեմ, այո, իրաուժնել եմ օգտագործելու Վարակյանինն է, Խաչատրյանինն է, եթե իրանք է թողի մուժերն է օգտագործել, ես պրոբլեմ չեմ տեսնի, իմ չնդրվելու դեպքում, ես ասել եմ, այսօր էլ եմ ասել, միշտ էլ ասել եմ, ձևավորելու եմ ստվերային քաղաքապետարան և ավական, այսինքն ինձ ձևի, ես թեկնածուներից մեկն եմ, չեմ անցել,
ասենք որը մենք չի անցեք ու կան քաղաքին գիր արեդ մեկ կաբինետ ու վերցնենք 29-նա դավականի դուսն է մնալու մեկը 28 տար դոնց վերջը ժողովրդը ձայն է տալու չէ այդ մարտիկ է ու կան քաղաքին կնստենք կորոշենք ընդրվել է մեզնից որևէ մեկը ասենք շնորհավորում ենք ասում ենք բարի աշխատանք քեզ եղբայր ու դա ինչ է դուս ստերային ձևով բաց հրաբարագային հետևում ենք քաղաքապետարանի աշխատանքներին եւ մեր որպես տեխնազու ես էլ ասում եմ եղբայր ան էս կետը խնդրում եմ իրագործես եթե ասես ոչ պատճառաբան ինչի համար բաց հրաբարագային բաց ձևով միայն այսպես կարելի առաջ գնալ թե չէ ասենք 26-ին ընդրությունը կայացավ, ես 27-ին կամ պարոն Աբրամյանը 27-ին աշտանգ մեջ տունը քենին, իմաստ չունի։ Եվ ժողովուրդը հիասթափվի, եւ հասարակությունը, եւ ընդրությունների նկատմամբ արդեն անտարբեր կլինի ժողովուրդը, եւ քաղաքի նկատմամբ, եւ ամեն ինչի նկատմամբ դառնա անտարբեր։ Այս է ամբողջ խնդիրը։ Շնորհակալություն, համեցեք դին հաճատեր։ Ուրեմն, եթե տա Աստված ես ընդրվեմ, միանշանակ օգտագործում բոլոր կուսակցությունների տաշած քարերին, որով կառուցելու եմ իմ քաղաքը։ Ի նկատի ունեմ իրենց հնարավորությունները, իրենց կարողությունները, իհարկե դա խորտակցության, բազմագի երկխոսության ու քննարկումների արդյունքում հայտնաբերելու եմ այդ տաշած քարերը, որոնք օգտակար են լինելու մեր քաղաքին, մեր քաղաքի կառուցապատման բոլոր աշխատանքներին։ Ձեր մրցակիցների մեջ կան տաշած քարեր։ Բոլորն էլ ամեն կան մարտիկ, բոլոր մարտիկ ունին եւ առավելություններ, եւ թերություններ։ Մենք պետք է կարողանանք նրանց մեջ տեսնել դրականը, եթե ցանկություն ունենք։ Շնորհակալություն, համեցեք պարոն Աբրամյան։ Շատ կարեւոր հարց է մեր ժողովրդի միասնականությունը։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ ընդրություններից հետո ոչ մի լարվածություն, ոչ մի թշնամանք չլինի, ու պատրաստ եմ օգտագործել ոչ միայն տեխնատուները, այլև այն մարդկանց ուժերը, որոնք կարող են մի փոքր օգտակար լինել մեր քաղաքին։ Ես պատրաստ եմ բոլոր հետ համագործակցել։ Շնորհակալություն, լսենք հերոստատի տողին։ Ալո։ Համեցեք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ալո։ Լավ։ Կապը ընդհատվեց։ Քանի որ արդեն ավարտին է մոտենում նաև մեր եթերաժամը, կուզենամ, որ Ցեզանից յուրաքանչյուրը խոսքը ուղի իր ընտրողին։ Ինչ կասեք ընտրություններից առաջ։ Ես ասեմ։ Հարգելի ընտրողներ, հարցը կարելի է։ Սեպ Զույն թվականի հոկտեմբերի 24-ին, այո, ժամի 12-ին, ժամի 2-ին ես կազմակերպել եմ հանդիպում մեր հրաբարագում ընդրողների հետ, խնդրում եմ ներկա գտնվեք եւ ընդրողներին ասում եմ գնացեք ձեր խղճով, ձեր մտքով քվեարկեք, մի վախենա ոչ մեկից, նորից են կերգնում, ոչ մի քվեախցիկում տեսախցիկ չկա դրված, հսկողություն չի լինելու, չվախենաք, ձեր կամքով քննարկեք ու քվեարկեք, այսքան։ Շնորհակալություն, մինչև խոսքը կփոխանցեմ ձեզ եւ այսպես գրավոր հարց է եկել եւ նաեւ հերոստատի տողը կապը վերականգնվել է, թույլ տանք որ հնչեցնի հարցը։ Համեցեք, լսում ենք ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ողջունում եմ ձեր հաղորդաշարը։ Շնորհակալություն։ Հարցը ուզում եմ ուղղել Տիկին Խաչատրյանին։ Նա ինչպես է պատկերացնում իր ընդրվելու դեպքում արտիկ քաղաքի ապագա եւ ուզում եմ նաեւ ողջունել ներկայիս գործող քաղաքապետին։ Բարո։ Շնորհակալ։ Համեցեք դին խաչը։ Ուրեմն երևի մի երկու խոսքով կեսագրական ասեմ, որ ցես պարզ լինի։ Ես բազմազավակ մայր եմ, 4 երեխաների մայր, 3 որդի, 1 աղջնակ։ Բոլոր երեխաներս ավարտել են բարձրագույն հաստատությունները։ Մեկը տվել եմ Աստծուն, աստվածաբանական է ավարտել, մյուսը երկրաբանական, մյուսը առողջապահություն, բժշկական ինստիտուտ եւ վերջինը տրանսպորտ։ Ինչպես տեսնում եք, իմ երեխաներով, նույնիսկ եթե ես կյանքի չկոչվեմ, երեխաներից մեջ ուզում եմ ծրագիր իրականացնել։ Աստվածավախ եմ, ազգանունս Խաչատրյան, խաչը կերում եմ հետս։ Հավատքս Աստծուն։ Երկրաբան, երկրի հարստությունը, որ ծառայեցնելու իմ քաղաքին։ Առողջապահությունը, որ ժողովրդի սոցիալական վիճակի մասին եմ մտածելու։ Եվ տրանսպորտ մեր փոսերն ու ասֆալտա պատումը։
ձեզ թվում է, որ ես չեմ կարող այս ամեն ինչը կյանքի կոչեմ, ես այդքան էլ թույլ էակ չեմ, եթե պատկերացնում եք, եթե ես առաջադրվել եմ իմ թեկնածությունը, ուրեմն պատրաստ եմ հաջողված մայր եմ, քաղաքական գործիչ եմ եւ պատրաստ եմ համայնքի ղեկավար լինել։ Տիգին Խաչատրյան, այն տպավորությունն է, որ դուք շատ վաղուց պատրաստվել եք քաղաքի արշավի։ Իհարկե։ Լավ, գրավոր հարց է եկել։ Ներողություն, հերոստատիտողը չսպասի, զանգ կա։ Լսում ենք ձեզ, համեցեք։ Ալո։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ողջունում եմ ձեր հաղորդաշարը եւ հարց ունեմ։ Համեցեք։ Ձեր թեկնածուները։ Այո։ Ուրեմն 30 րոպե ձեր հաղորդաշարը լսում եմ, բայց ոչ մի թեկնածուն իր լուրջ ծրագրերի մասին չի խոսում։ Ասնելուց հետո, ով ինչ ծրագիր ունի, թեկուզ արդյունաբերության ոլորտում, քանի որ արդիկը արդյունաբերական քաղաք եղել։ Ես երկրորդը կանաչապատում բացառվում է, հասարակական վայրեր չկա, մի հատ սատ ունենք գնել յայղած, յաչեղած, այստեղ։ Շնորհակալություն։ Ինչ պետք է հեռանկար ունենան, էլի։ Մենակ լուրջ ծրագրեր ներկայացնեմ, ոչ թե այսպիսի բաներ ունենք։ Եվ պարոն Աբրամյանին, որ ասում է կիսատ գործեր կա, ինչ կիսատ գործեր կա։ Շնորհակալություն։ Պաստորեն հետ ենք գալիս նորից ծրագրային խնդիրներին, ներկայացրեք համառոտ յուրաքանչյուրը ձեր ծրագրերը։ Նախև առաջ ասեմ, որ արտիկում մի հատ սատ չկա, երկու հատ այգի կա։ Եվ այդ այգիների համար ես ծրագիրը արդեն ներկայացրել եմ։ Կիսատ գործեր, կիսատ խոսքը, կիսատ գործերի մասին չէ։ Խոսքը եղած այն խնդրումների մասին է, որ ես միշտ ասել ու ներկայացրել եմ։ Ես պատասխանեմ, ընդանուր առմամբ միան ծրագրերով չէ, որ մեր քաղաքը պետք է զարգանա։ Մեր քաղաքը ես միանգամից ասեմ, որ ունի խնդրումները ու ունեցել է։ Քանի քաղաքը շնչում է, քանի քաղաքը կա, խնդրումները պետք է լինեն, թերությունները պետք է լինեն, եւ այսօրվա մեր հնարավորության սահմաններում մենք պարտավոր ենք այդ խնդրումները փուլ առ փուլ վերացնելու։ Իսկ եթե ուզում եք ընդանուր իմ ծրագրին ծանոթանալ, ես էլ եմ ասում, մենք չունենք այդքան ժամանակ։ Եթե ուզում եք անձապ ճանոթանաք, ես կարող եմ ձեզ հետ հանդիպել ու պարոն Աբրահամյան, այսպես առանձնացված արդյունաբերության ոլորտը կա։ Արդյունաբերություն, այսօր հեքիաթներ կլինեն, որ ասենք արդյունաբերություն պետք է աշխատի քաղաքում։ Այսօր քաղաքապետարանը ես անձապ միշտ խտանել եմ ու խտանելու եմ մանրու փոքր բիզնեսի զարգացմանը։ Այսօր կա հատուկ հանձնախումբ, որը զբաղվում է նաև արտիգի տարածքում գտնվող պաշարներով, ու այդ պաշարների բազայի հիման վրա մենք պետք է մշակենք ծրագրեր, պետության հովանը ներքո, կառավարության միջոցով մենք նոր արդադրություն կամ կազմակերպենք, իսկ փոքր ու մանր բիզնեսը, դուք արդեն գիտեք ու տեղյակեք ոնց է զարգացել արտիգում, մենք էլ օգնելու ենք նորմալ տնտեսվարող սուբյեկտներ կան, որոնք հարգի տեսակետով քաղաքապետարանի վերաբերվող միշտ էլ բարի դրացական հարաբերությունների մեջ է, այսօր տեսանելի է դա մեր ժողովրդի կողմից։ Շնորհակալություն, պարոն Նկրտչյան։ Ծրագրային դրույթների մասին համառոտ եւ կոնկրետ արդյունաբերության արդյունաբերության ոլորտում ես համամիտ եմ պարոն Աբրանյանին։ Մեր առաջվան նման արդյունաբերություն արդեն էլ չի ունենալու։ Այլ փոքր մասնավոր արդյունաբերական հիմնարկներ են լինելու, ես էլ նույն կարգի խտանելու եմ, դա։ Ասենք մենք ունենք պադուհանների, դռների պատրաստման արդեն 5 կազմակերպություն, որոնք քաղաքին ապահովում են, դա նորմալ է, ովելի է։ Այս պարագայում պետք է խտանել, օգնել, հետաքրքրվել կամ ծրագրերով իմանալ, ինչ անհրաժեշտություն կա, օգնել քաղաքապետարանը, ինչպես իր միջոցների հաշվին կամ ասենք այլ նաև ծրագրերի միջոցով վերել դնել, թե չէ մտածել, որ մեծ գործարանները աշխատելու կամ բան, դա աբսուրդ կլինի, որտեղ հնարավոր չէ։ Իսկ ինչն է կարևորում, որ հնչեցրած։ Իսկ մյուս հնչեցրած այգիների, սադերի համար, այդ պուրակների համար, որ ասեց, իրոք կարելի է կարգի բերել, դա նորմալ լինելու, եթե ով էլ որ զանգել է, դա այս ռոբեին չի կարելի ասել, վարգյանական չի կարելի ասել, խնդրեմ եկեք, նստենք, բանավիճենք, ես ժամանակ կունենանք խոսելու, իսկ հիմնական ծրագրերից մեկը նաև իմ գյուղատնտեսության վերելքն է, մենք հողեր ունենք, բավականի մեծ քանակի այդ հողերը պետք է մշակվեն, ովելով ընդդրվի նախագահ, ինքը պետք է
նաև ամենամեծ ուշադրություն դարձնել մեր ունեցած սեպագնաշնորված հողերը վարել ցանելու համար։ Դեվիզը մեկը պետք է լինի. Ոչ մի թիզ հող առանց վարել ցանելու չպետք մնա։ Ես կարծեմ նորմալ բան է, պարոն Աբրամյանն էլ է կնտուն է, Իգին Խաչատրյանն է կնտուն է, ես էլ Վարակյանն էլ, ով էլ ուզում է լինի, դա պետք է ընդունի։ Հողը պետք է ամշակ չմնա, հողը պետք է ծիլ տեսնի։ Կան ամշակ հողեր, իհարկե, այսօր շատ կան։ Մեր հողերը համարյա է բոլոր ամշակ է, ես չեմ մեղադրել ոչ ինձ, ոչ Աբրամյան, ոչ իմ։ Մենք այդ հարցվածով մենք բոլորս ենք մեղադրել։ Հետևաբար մենք բոլորս էլ դա վերել կապրեցնենք։ Շնորհակալություն, համեցեք Տիգին Խաչատրյան։ Ուրեմն արդյունաբերություն է, ես հանդիպման սկզբում ասեցի, որ ես և որոնով եմ, որոնող եմ և նախաձեռնող եմ, այսինքն ցանկություն ունեմ նոր ամուսնությունների և աշխատելու, և աշխատատեղ ստեղծելու, դա ինչպես էլ արվելու, դա իմ քարոզության ժամանակ մանրամասը բացադրում եմ, փակագծերը բացում եմ, բայց տատիկներն ասում են, եթե մտքի տեղ լինի, կդալը եղք կլինի, ու ես ցանկանում եմ, եթե ընդրվեմ, հաջորդ իս օրվանից կտեսնեք, ինչպիսի արդյունաբերական ձեռնարկություններ կաշխատեն մեկ ամսվա մեջ, ինչպիսիները չեն աշխատի։ Եթե հնարավոր համարում, հնարավոր եմ համարում, քանի որ կան քույր քաղաքներ, կան ծանոթներ, կարող է պիտի բերես, ուղղակի նախաձեռնես, բերես իրեր կապես, դի բոլոր համանքի ժողովուրդը մասնակցի դրան, մեկով չի լինի, եթե ունես ինչ-որ բարերար այս ինչ քաղաքում, որը զբաղվում ես գործնեությամբ, բեր կապիր մեր քաղաքի հետ, բեր թող իրա բիզնեսը տնի մեր քաղաքի մեջ, տարածքներ կան, ազատ արդյունաբերական տարածքներ կան, ուղղակի պետք է նախաձեռնենք, պետք է կարողանանք չբավարարվենք եղածով, պետք է միշտ որոնենք, ինչ-որ ստեղծագործական միտք պետք է բերենք կյանքի կոչենք, և դա ինձ ոչ թե գրել եմ, ու սրա համար ասում եմ, ես ասել եմ այն, ինչ անելու եմ, անելու եմ այն, ինչ ասել եմ, միանշանակ։ Սա արդյունաբերության հետ կապված, իսկ ձեր ծրագրային թրույթներից մանուկների հետ կապված ծրագրեր նշեցիք, երիտասարդների հետ, ասեմ, հաջորդ է, քանի որ հեռուստատիտողին շատ էր հետաքրքրում, հաջորդ է, ես ուզում եմ արտիկի տոն նշել, որը նորամուծություն է լինելու, ու բացահայտելով մեր արտիկ քաղաքի պատմությունը, որտեղից ենք եկել, ուր ենք գնում, ինչ ասենք մենք մասնագետներ ենք ունեցել, ովքեր են մեզ արժանացրել այս պատվին, և այդ օրվա կապակցությամբ ծրագիր եմ անելու, դարձյալ դիմելու եմ մեր համակարգակցիներին, որոնք գտնվում են դրսում, ոնց որ Ամերիկայում է մարաթոն կազմակերպվում, վերանորոգվում Հայաստանի փողոցները ասֆալտապատում, այդպես էլ ես կոչ եմ անելու մեր համակարգակցիներին և արտիկի արդյունաբերողներին, անաձեռներեսներին, հիմնարկ ձեռնարկություններին հանգանակության ճանապարհով, ինչքան որ գումար մենք կկարողանանք հայտայտել, ամեն մի տարվա տոնակատարությամբ ստացված գումարը տրամադրել ասֆալտապատման աշխատանքներին, դա միանշանակ ես կյանքի եմ կոչելու, քանի որ այսօր ամենակարևորը մեր ճանապարհներն են, որոնցից կախված է մեր հետագա զարգացումը, ամենքս պետք է աջակցենք, միայն թե եթե մենք պահանջենք, եթե երեխան լաց լինի, մայրը հաստատ կկերակրի, ոչ ոք այսօր համայնքի ժամանակ ոչ մի քաղաքացի չեկա, ոչ մի պահանջող, ոչ մի վարորդ չասեց, ինչի մեր քաղաքում փողոցներն այսպես են, միայն կուլիսների հետևում կարող են զանգել, ինչ որ կարզիկներ հայտնել ու թյուրիմացության մեջ գցել։ Իսկ մասնակցության բյուջեի հաստատման ժամանակ ոչ մի քաղաքական ուժ չմոտեցավ, իրեն առաջարկը չներկայացրեց, նախաձեռնություն չցուցաբերեց, ես անձամբ բոլոր նիստերին մասնակից եմ եղել, ոչ մի աջակցություն ոչ մի քաղաքացու կողմից, իսկ այսօր քննադատելը ամենայն հեշտությամբ կատարում են։ Այսքան։ Շնորհակալություն, լսենք հեռուստատիտողին։ Այս համսեցիք վերջնը համենար։ Զանգերը կան, մենք պարտավոր ենք ընդունել։ Այսինքն երկարացված։ Դժգոյեք, որ չէ, երկարացված, չէ, ինքը շատ խոսած է, դժգոյ։ Դրանից առաջ ավելի շատ խոսացի։ Դժգոհում եք։ Փոխանակ ասպետ կդնես քո ելույթը ինձ նվիրես, ասում ես շատ խոսեցի։ Հաղորդման վերջում մենք բոլորի րոպեները կգրանցենք, ով ինչ կան է խոսել, այնպես որ առիթ չեք ունենա դժգոհելու։ Այո։ Հեռուստատիտողին լսենք, ալո։ Ալո, բարև ձեզ։ Ես ողջունում եմ երեք տեխնատուներին։ Այո։ Ուզում եմ Տիգին Խաչատրյանին գյուղատնտեսության ոլորտում ինչ փոփոխություններ պետք է լինի, հատկապես գյուղմեխանիզացիայի մասին է խոսքը, հետո չգիտեմ հարցում պետք է հիշեցնեմ, չորրորդ տեխնատուներին ուզում հարցրել, դա ինչու է խուսափում ուղիղ եթերներից, և կհաջողվի իրեն տեսնել հեռուստաեթերում։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Սիրով պատասխանում եմ հարցին, հեռուստատիտողը երևի մտածում է, որ ես կին եմ, ասենք պատկերացում չունեմ շինարարության մասին, գյուղատնտեսության մասին, ավտոմեքենաների, այսպես հստակ ասեմ։ Սիրելիս,
Ես շատ լավ հասկանում եմ առաջինը գյուղատնտեսության մեքենաներին չասեմ, մեր սովորական ավտոմեքենաներից։ Մոտորից լավ հասկանում եմ։ Այն կլադիշներից սկսած, բենզանասոցից սկսած, ֆիլտրից, սվեճաներից բոլորն հասկանում են։ Եվ պատկերացում ունեմ գյուղատնտեսական աշխատանքների համար ինչպես կարելի, ասենք, մեխանիզատորներ ճարել, ինչպես նոր սարքավորումներ վարկերի միջոցով։ Բերում ես արենդայով, աշխատեցնում ես, հետո այդ վարձը տալիս ես, սահմանափակվում ես։ Գյուղացին հողագործը դեռ համար վճարում է։ Միայն պետք է կազմակերպել, բերել երկուսին իրար միացնել ու աշխատանքները կատարել։ Խնդրում եմ չմտահոգվեք, ես դրանել եմ պատրաստ։ Լավ, մինչև հերոստատիտողի հարցի երկրորդ մասին կանրադառնանք, պարոն Մկրտչյանը գյուղատնտեսության մասին փոքրինչ խոսեց։ Պարոն Աբրամյան, դուք չեք կանրադարձել գյուղատնտեսությանը, ունեք ծրագրեր այս ոլորտի հետ կապված։ Այսօր կան իրոք ծրագրեր, մենք ուզում ենք տեխնիկական բազա ստեղծել քաղաքապետարանից, որպեսզի գյուղատնտեսական աշխատանքները նորմալ ընթանան։ Այսօր բավականին մենք սեփականաշնորհած հողեր ունենք։ Ճիշտ է, հողերը սեփականաշնորհված է, բայց մենք պարտավոր ենք մեր բնակչության ապահովենք այն տեխնիկայով, պարարտանյութով, թեկուզ սեփականաշնորհված են, բայց այսպես չեն օգտագործվում։ Գիտեք, այսօր ֆինանսական, սոցիալական վիճակից ելնելով հողը պարապուրտի է մատնված, մենք պետք է գնենք նույնիսկ այդ ֆինանսական ռեզերվները, թեկուզ օգնության կարգով տրամադրելու մեր բնակչությանը, որպեսզի գյուղատնտեսությունը իրոք զարգանա։ Մտածել եք այս մասին, արդեն ծրագրել եք, թե ինչպես ռեզերվներ կան, որ կարելի է ավելացնելու բան ունեք այս առումով, պարոն Մկրտչյան, գյուղատնտեսության հետ կապված։ Չէ, գյուղատնտեսության բնակային հիմնական ծրագրերից մեկը ես, երևի պարոն Աբրամյանը այս կեդերի տակ ստորագրել, Խաչատրյանն է ստորագրել այդ բանի տակ, կեդերի տակ։ Ես ողջունել եմ այդ ծրագիրը կազմակերպելու դեպքում մենք կունենանք նորմալ գյուղատնտեսական բազա։ Դե յուրաքանչյուրի սպարք կլինի, յուրաքանչյուր արտիկցը, ոչ թե մենակ քաղաքապետի կամ համայնքի ավական, բոլորի սպարքն է դա, համաժողովրդական է, ու թող ընդրվող քաղաքապետը հենց գարնանացան հայտարարել հենց արտիկի տոն, առաջի գարնան տոնը թող հայտարարել գարնանացան, ու վերջում էլ ոսկե աշունը կազմակերպենք մեր այն ստադիոնում, որ այսօր էլի կիսալքված, առիթ կեղնի դա էլ վերականգնել, վերանորոգել, ինչ որ գործողություններ կատարել։ Շնորհակալություն, հարցը նաև երկրորդ հատված ուներ, չորրորդ տեխնազույի մասին էր հարցնում հերոստատիտողը, թե ինչու չի տեսնում, և փաստորեն դա նույն հարցն է, ինչ այսպես գրավոր է հասել մեզ, ուղված է բոլորից, ձեր կարծիքով ինչու չի ներկայանում մյուս տեխնազուն, Խաչատուր Վարակյանը, միթե անտեսում է ժողովրդին, մանվել ստորագրությունը, ըստ ձեզ ինչու չի ներկայանում, պարոն Վարակյանը, այսպես շարունակապար չի ներկայանում։ Չէ, երկրորդն է ասա, արդեն երկրորդ հանդիպումն է չի ներկայանում։ Այդ երևի իրեն անձնական իր իրավունքն է, կարող է ներկայանալ, կարող է չէ, կարծիքով։ Չեք մտածել այս մասին։ Ուրեմն ես առաջի անգամ որ հանդիպեցինք Շանթում էր, այդ օրը հարգելի պատճառ էր։ Հիմա երևի ասենք ժողով, հենց սկզբից ասել եք, ժողով է, կուսակցական ժողով է, դեռ համարը չի գի։ Իսկան ես գիշերն է ժողովը։ Գիշերը իհարկե այլ կարծիք։ Ժողովները հիմնականում գիշերն են։ Ուղղակի տեխնազուն արհամարում։ Ցերեկները զրույց է, գիշերն են։ Եվ ինքը հավատացած է, որ ինքը անցած տեխնազույի արհամարում է այս մասնակցությունը։ Միանշանակ ժողովուրդ ջանի մասին։ Լավ, զանգ ունենք։ Համեցեք, լսում ենք ցեզ։ Ալո։ Այո։ Նայրա ջան, ես ձեզ արդեն ողջունել եմ, որովհետև մի քիչ առաջ միացել էի կապին եւ հարցը սղել էի Տիկին Խաչատրյանին։ Կներեք, ես ձեզ հարցրեցի, ինչպես եք պատկերացնում արտիկ քաղաքի ապագան։ Իսկ դուք երևի տվեցիք ձեր երեխաների ինքնակենսագրությունը, թե չգիտեմ ինչ։ Ապագա։ Արտիկի ապագա։ Ինչպես։ Արտիկի ապագան, ես իմ ծրագրի։ Այո, արտիկի, ես ձեզ հարցրեցի արտիկի ապագան։ Ես չհարցրի, ձեր երեխաները որտեղ են ավարտել և ում եք նվիրել։ Իսկ եթե դուք բացահայտորեն ասում եք, որ դուք եկ այրուց եք, պետք է վախենաս ձեզանից, երևի թե ինչ-որտեղ դուք սխալվում եք, որովհետև ոչ մեկը ոչ մեկից չի վախենում։ Կներեք։ Շնորհակալություն։ Հա, ես արտիկի ապագան Տիկին Խաչատրյան, ես ներողություն պիտի խնդրեմ, միացնենք նաև հաջորդ հեռախոսազանգը, որպեսզի երկար չսպասի հեռուստատիտողը, եւ երկու հարցի միանգամից պատասխանենք, եթե դեմ չեք իհարկե։ Այո։ Համեցեք, լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո։ Այո։
Ալո։ Այո, լսում եք ձեզ։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ողջունում եմ ձեր հաղորդումը։ Շնորհակալություն։ Շատ լավ կլիներ, որ 4 տեխնատուն լիներ, որ գիտենանք ինչ նպատակներ ուներ, ինչ ծրագրեր ուներ։ Երկրորդը, Սիգին Խաչատրյան, դուք աշխատում եք սոցիալ-ծառայությունում, ու խոսում են կոռուպցիայի համար, որ ժամը վերցնում եք, մնացածը տալիս եք նպաստառուին, ինչի մասին է խոսքը, որ ասում ես կոռուպցիա, կոռուպցիա։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ձեզանից շատ շատ գոհ ենք, ձեր կատարած գործերից, բարեխիղճ։ Լավ, շնորհակալություն, եթե պարոն Մկրչյանին որևէ բան չունեք ասելու, մենք ստիպված պիտի, լավ, ես պատասխանեմ, ես երկուսը միասին պատասխանեմ, նախ Տիգինը, ես այսօր տեսնում եմ, որ իսկապես այս գենդերը գործում է, և որոշ կանայք կադարում են ուրիշների ցանկությունը, հանրագան են կադարելու, կարծրատիպերի կարծիքն են, ճիշտ է, ժամանակին տղամարդիկ հայտարում են, կանայք խանդոտ են, կանայք նախանձ են, մեկը մյուսի ընդրվելը չեն ուզում, և այսօր ամբրագրվում է այդ պահը, երբ զանգերը ուղում են կնոջը, որը պատրաստ է այսօր իրենց խավարից դուրս հանելու, բայց իրանք այնքան են շլացել, որ չեն կարողանում մուտը լույսից ջոգել, և անպայման ուզում են թունավորել շրջապատը, սիրելիս, ես պատրաստ եմ, եթե դու այդպես պնդում ես, որ կոռուպցիա կա, ինքդ կարող ես քո անուն ազգանունը տալ, և գոնե մի դեպք ասել, որ շփվել ես ինձ հետ կամ գործարք ես կնկել, իսկ եթե ուրուշի հանձնարարություն ես կատարում, դա արդեն քո խնդիրն է, քո հոգու ծանրությունն է ու գործած մեղքերն է, իսկ ինչ մնում է քաղաքի ապագային, քաղաքի ապագային, ես կասեմ, եթե այ համարձակվես, ամեն ինչ մի կողմ դնես, ուրուշի հանձնարարությունը չկատարեք ու ինձ ընտրեք, այ դրախտում կապրեք, դրանում կհամոզվեք։ Շնորհակալություն։ Ընդհանրացնեմ հարցը, Արտիկի ապագան ինչպես եք տեսնում։ Արտիկի ապագան տեսնում եմ շատ լավ, եթե այս խոսածների մեծ մասը կադարեն դրախ ընդրվող թեկնածուն, և մենք էլ ճնշում գործադրենք ընդրվողի նկատմամբ, այսինքն ճնշումը հասկանա, որ իրոք կառուցողական ճնշում, կառուցողական դիմություն հանուն մեր քաղաքի, ստեղ մենակ համայնքի հարցն է, ճիշտ ձևով, ոչ թե ասենք հետին մտկերով, այլ ճիշտ ձևով, Արտիկի ապագան բավականին նորմալ է լինելու, և աճի ծախից օգնենք ընդրված քաղաքապետին այդ գործողությունները կատարելու համար, ոչ թե թույնով են տունել, ես համոզված եմ, մեր Արտիկի ժողովուրդը պատրաստ է, աշխատասեր է, պատրաստական է, այս ընտրություններն է նորմալ անցկացնել, դրանից հետո է անցնի նորմալ աշխատանքի։ Շնորհակալություն, Արտիկի ապագան, այսպես 4 տարի հետո ասենք, մինչև Արտիկի ապագան, բարեհ հոգեբանական բարձր մագաստակի վրա, բարեկարգ լուսավոր միասնական ժողովրդով։ Բարեկարգ լուսավոր 4 տարում հնարավոր է հասնել այդպիսի ապագայի։ Միանշանակ։ Շնորհակալություն, պարոն Մկրչյանը իր խոսքը արդեն ուղղել է հեռուստադիտողներին, պիտի խնդրեմ Տիգին Խաչատրյան, դուք այսպես դիմեք ձեր ընտրողին, ընդհանրապես արտիկցիներին։ Սիրելի ժողովուրդ, ես կարիք ունեմ ձեր անկաշար, անաղարտ ձայներին, դուք ում որ ընդրեք, նրան արժանի եք, ինչ որ ցանեք, այն էլ պետք է հնձեք, իմ ցանկությունս միայն սա է։ Շնորհակալություն, համեցեք պարոն Օփրանը։ Ես գիտեմ, որ լարված իրավիճակ է, ժողովրդյան, լարված եք, ցանկանում եմ բոլորիդ համբերություն, բերեք դժտամանք չստեղծենք մեկս մյուսի հանդեպ, ընդրություն է անցնելու, և հաստատ գիտեցեք լավ է լինել, բոլոր թեկնածուներին, թե համայնքի ղեկավարի, բոլոր ավագանու անդամի թեկնածուներին, Արտիկ քաղաքի, Շիրակի մարզի բոլորին ցանկանում եմ հարևություններ։ Ես վերջում եմ մի բան ասեմ, որևէ իմ հանդիպման ժամանակ հոկտեմբեր 24-ին, ժամի 2-ին որտեղ ունենալ, շատ հաջելի կներ, որ ավական ու թեկնածուները գային ելույթ ունենային, իրենց խոսքը ասեին համայնքի ընդրողների առջև,
ժամի հոկտեմբերի 24-ին, ժամի 2-ից 4-ի ընթացքում ընդրվող ավականիներ, ինչպես նաև ղեկավարներն է, կարող են գալ, օրինակ խնդիր չկա, ձայն գտերվի, ձայն գտերվի, ես հրավիրում եմ ձեզ. Հաջիկով կմասնակցենք, ես է ձերը կմասնակցենք, հաջիկով կմասնակցենք. Շնորհակալություն հարգարժան հյուրեր, մեր հրավերը արժանապատվորեն ընդունելու համար և ողջախո զրույցի համար։ Շնորհակալություն նաև ձեզ հարգարժան հեռուստատիտողներ, որ հետևեցիք մեր այս զրույցին։ Արտիկցիներին մաղթում ենք արժանապատիվ ընտրություն և տա Աստված, ով էլ որ ընտրվի, գածառայելու, ոչ իշխելու, և 4 տարի հետո մենք հանդիպենք ու խոսենք Վարդագույն քաղաքի լուսավոր ապագայից, տեսանելի լուսավոր ապագայից։ Վերջում հիշեցնեմ, որ այս հանդիպումը կազմակերպվել էր ՀԵՆԿ հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ։ ՀԵՆԿ-ը ոչ մի քաղաքական ուժի այսպես չի հետևում, ոչ մի քաղաքական կազմակերպության կամ թեկնածուի չի աջակցում, ինչպես և համոզվում եք Շիրակ հանրային հեռուստատեսությունը, իսկ տաղավարում փակագծի տաղավարներ, փակագծում բացվում են փակագծեր։